37 սեպտեմբեր 17-ին երեկոյան ժամը 7:00-ին Արեմադյան թիմի առաջնորդարանը ներս մեծ հանդիսությամբ պիտի նշվի երջանգայի շադակ Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի ծննդյան 100-ամյակը։ Գրկնենք 37 սեպտեմբեր 17-ը երեկոյան ժամը 7:00-ին Արեմադյան թիմի առաջնորդարանը ներս Սերնարգը պած բիլի երլա հանրուտյան։ Ահա մեր հանրհոր և որդվո և ոգվույն սրպվ ամեն, հոր իմ աստություն Հիսուս, դուր ինձ իմ աստություն, որ ամեն ժամ քո առաջ խորհեմ, խոսեմ և գործեմ բարին, և փրկիր ինձ չար խորհրդից, խոսքերից և գործերից, և ողորմիր քո արածներին և ինձ բազմամեղիս, ամեն։ Ես գործս սերած մերոց ուղիղ արայի մեզ դեր, և ես գործս սերած մերոց հաճուրյան մեզ դեր, ամեն։ Ողջույն մեր սիրելի ժողովրդին, արդեն քիչ առաջվա ծանոցումից պարզ դարձավ մեր ժողովրդին, թե այսօրվա մեր միասին այստեղ հանդիպումը ինչ նպատակով է, անշուշտ մեր սիրելի երջանկայի շրար Տեր Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի ծննդյան 100-ամյակին նվիրված է այսօրվա մեր ելույթը։ Մենք պիտի փորձենք վերապարի կյանքը, նրա գործունեությունը, նրա արևմտյան թեմ այցելությունը 1987 թվականին ինչ-որ ձևով ներկայացնել մեր ժողովրդին, որպեսզի ավելի պարզ լինի մեր սիրելի վեհապար հայրապետի կյանքը, գործունեությունը։ Ես ուրեմն ներկայացնեմ իմ բոլոր արդեն ծանոթ եք բարեշնոր Համլետ Սարգսակյան Մեհրաբյանը, որը միաժամանակ Գևորգյան ջերմանի ծանոց միության ադենաբետն է, և ինչպես ծանոցումից լսեցիք, առաջնորդ սրբազանու հովանավորությամբ և Գևորգյան ջերմանի ծանոց միության նախաձեռնությամբ է, որ այս հուշ երեկոն կազմակերպվում է։ Համլետ ջան, բարով ես եկել, միասին մենք պիտի փորձենք, դու էլ վեհապարի սաներից ես, ինչպես ես, մենք պիտի փորձենք մեր արժանի ուսուցչին ներկայացնել և նրա հիշատակը հավերժացնել։ Ես ուրեմն հիմա պիտի կարդամ վեհապարի հայրապետի կենսագրությունը բավական կարճ ձևով, և դրանից հետո պիտի փորձենք ձեզի որոշ հատվածներով ցույց տալ վեհապարի կյանքից և նրա այցելությունից արևմտյան թեմ՝ Կալիֆոռնիա։ Աստված փնտրելու ճամփին ես կդա Սուրբ Էջմիածինը և իմ հայրենիքը և խոնարհվեցի ճակատագրին առջև։ Սա իր խոսքերն են, Վազգեն վեհապարի խոսքն է։ 1908 թվականի սեպտեմբերի 20-ին Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստում արեստավորի ընտանիքում Աբրահամ և Սիրանուշ նորապսակները բախտավորվում են Լևոն Կարապետ Պալջյանի ծնունդով։ Լևոն Կարապետն հաջախում է տեղի հայկական ազգային մանկապարտեզը, իսկ նախնական միջնակար և բարձրագույն կրթությունը ստանում է Բուխարեստի նախ հայկական, ապա գերմանական ու պետական ուսումնական հաստատություններում։ 1929 թվականից նա օգնական ուսուցչի և քարտուղարի պաշտոն է վարում Բուխարեստի հայկական վարժարանում, միաժամանակ շարունակելով իր ուսումը։ 1931 թվականին Լևոն Պալջյանն ընդունվում է Բուխարեստի պետական համալսարանի գրականության և փիլիսոփայության ֆակուլտետը, մասնագիտություն ընտրելով մանկավարժությունը, հոգեբանությունն ու հասարակական գիտությունները։ 1942 թվականին Ռումինիայի հայոց առաջնորդ գերաշնորհ Տեր Հուսիկ արքիեպիսկոպոս Զոհրաբյանի վախճանվելուց հետո, երբ թեմական աթոռը թափուր էր մնացել, Լևոն Պալջյանը ռումինահայության կողմից ընտրվում է որպես արժանի հաջորդ։ Աստծո կոչումով և իր ժողովրդի ընտրությամբ 1943 թվականի սեպտեմբերի 30-ին Լևոն Պալջյանն աթենքում Տուրղուզի Ֆիքսի հայկական Սուրբ Կարապետ եկեղեցում Հունաստանի հայոց առաջնորդ գերաշնորհ Տեր Կարապետ արքիեպիսկոպոս Մազլումյանի ձեռքով ձեռնադրվում է քահանա, վերանվանվելով Տեր Վազգեն, ստանալով նաև վարդապետական աստիճան։ 1948 թվականին ռումինահայ թեմի պատգամավորական ժողովը Վազգեն վարդապետին ընտրում է առաջնորդ։ 1951 թվականի հուլիսի 8-ին Գևորգ 6-րդ ամենայն հայոց կաթողիկոսը Վազգեն ծայրագույն վարդապետին ձեռնադրում և օծում է եպիսկոպոս։ 1955 թվականին երջանկայի շտակ Գևորգ 6-րդ ամենայն հայոց կաթողիկոսի մահից հետո մայրաթոր Սուրբ Էջմիածնում գումարված ազգային եկեղեցական ժողովի երկրորդ նիստում սեպտեմբերի 30-ին հանդիսավոր պայմաններում Վազգեն եպիսկոպոս Պալջյանն ընտրվում և դառնում է ամենայն հայոց 130-րդ կաթողիկոսը։
1955 թվականի հոկտեմբերի 2-ին Կիրակի օրը վեհաշուկ հանդիսությամբ Մայր տաճարում կատարվում է Նորընդիր Հայրապետի կաթողիկոսական օծումը։ Վեհապար Հայրապետ իր շինարարական և հոգևոր սքանչերի գործունեության համար արժանիորեն վաստակել է կոչվելու շինարար կաթողիկոս և իր գնահատումն ազգային ու հոգևոր արժեքների պահպանության և զարգացման գործում դրսևորած անձուններած նվիրումի ու մատուցած բացառիկ ծառայությունների 1994 թվականի հուլիսի 28-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նորին վեհապարության առաջինն է շնորհվում Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչումն ու հայրենիքի շքանշանը և Հայաստանի անկախ Հանրապետության քաղաքացու առաջին անձնագիրը։ Սեր ոչ երբեք անգանի, այսինքն սերը երբեք չի մեռնում։ Այս նշանաբանով ապրեց ու գործեց վեհապարը իր ժողովրդի սրտում մնալով որպես ամենասիրված հայրապետներից մեկը։ Ուրեմն հիմա մենք պիտի տեսնենք մի փոքրիկ տեսաժապավեն վեհապար հայրապետի դիմավորում 1987 թվականին Լոս Անջելոսի օդանավակայանում, որից հետո կշարունակենք մեր հուշերը կամ մտածումները իր մասին։ Հաղորդենք ամփոփ տեղեկություններ ամենայն հայոց հայրապետի այցելության առիթով։ Ինչպես տեղյակ եք արդեն, ամենայն հայոց հայրապետ Տեր Վասկեն առաջին կաթողիկոսը Լոս Անջելես շամանեց 5-7 նոյեմբեր 5-ին, ուր թիմավորվեցավ քաոտիս ծանոթ ազգայիններու և կրոնականներու խմբագովը։ Ներկային նաև բազմաթիվ հայեր։ Ladies and gentlemen, today we're going to present to you a segment on arrival of our spiritual leader, the Supreme Patriarch and Catholicos of all Armenians, His Holiness Vasken I. As you already know, His Holiness arrived in Los Angeles on Thursday, November 5th, and was greeted by a group of clergymen, community leaders, and a crowd of enthusiastic Armenians. Ինչպես ասեք, վեհապար հայրապետի դիմավորումներ Լոս Անջելեսում 1987 թվականին, երբ ինքը երրորդ հովվավետական այցելությունն էր տալիս արևմտյան շրջան, Կալիֆորնիայի և ամբողջ այս շրջանի ամերիկահայության։ Ուրեմն Համլետ, քանի որ ես և դու ժամանակակից ենք կամ ուղղակի իր աշակերտներն ենք Վազգեն վեհապարի, ես գոնե 1962 թվականի սեպտեմբերից մինչև իր վախճանը իր հետ եմ եղել, և իբրև ուսանող, և իբրև կաթողիկոսանի քարտուղար, և իբրև Աստվածածին եկեղեցու հովիվ, մի խոսքով ամեն րոպե կարողացել եմ իր հետ շփում ունենալ և սքանչելի պատկերացումներ, հուշեր ունեմ իր հետ կապված, բայց թողնենք, որովհետև դա երևի ժամանակ կգամենք առանձին կրկույկով այդ մասին կգրենք կամ կպատմենք ժողովրդին, երևի առանձին հաղորդում լինի։ Դու ինչպեսի, որ թվականներին ես մոտավորապես վեհապարից շփում ունեցել։ Այո, սիրով, ես Էջմիածնի հոգևոր ճեմարան ընդունվեցի 1985 թվականին և այն ավարտեցի 1992 թվականին, և մեր վերջին տարում բախտ ունեցանք անմիջական հարաբերության մեջ լինել վեհապար հայրապետի հետ, քանի որ նա մեզ դասավանդում էր քարոզ խոսություն և ամեն շաբաթ գնում էինք վեհարան իր վեհանիս շենքը և այնտեղ նստում էինք դասի սեղանի շուրջ։ Հիանալի մի անձնավորություն էր, պետք է ասել, իր այդ ճերմակահեր կեցվածքով նստում էր մեր կողքին, մեր առջև, մեզ հավասար, մենք նույնիսկ ահ էինք զգում մի տեսակ, որ հայոց վեհապարը
մեզ հետ նստել է եւ գիտեք ինչն էր շատ հիանալի երբեք չէր ընդմիջում մեզ երբ որ խոսում էինք քարոզն էինք խոսում եւ այլն նա նայում էր սեղանին եւ այլն ընդհանրապես լսում էր սակայն ուշի ուշով էր լսում ինքը եւ երբ որ վերջացնում էինք վերջացնելուց հետո հատ առ հատ կարողանում էր հետևել թե ինչ էինք ասել եւ ուր սխալ էր եւ ուր քարոզի մեջ կարելի էր ճշտումներ կատարել երբեք չէր ընդմիջի մեզ հարգում էր մեծից մինչեւ փոքր թողնում էր որ խոսենք նույնիսկ սխալները եթե անում էինք խոսքի ընթացքին թողնում էր որ սխալներով առաջ գնանք երբ որ վերջացնում էինք տեսնում էր որ վերջացրեցինք քարոզը ինքն էր սկսում հիմա այստեղ հետաքրքիր մի բան կա համլետ ուրեմն արդյոք վեհապար հետաքրքիր ձևով իրավ հոգևորական կամ ճշմարիտ հոգևորական ինչպես էր պատկերացնում գուցե սա մենք փորձենք իր բարերով կամ ասենք նախ ես կուզեի Կարգին arczepiskopos Hovsepianci barere kartal vorë meditanen giligo katolikos er zamanagin surpesh miazni miaban hedo nor srayn yezragasnelo mer vazgen vehapari yerchangayi shadagi ir patkeratsuma iskakan hokevoragani tshmayt hokevoragani masin vorem Kargin arczepiskopos Hovsepianc asume kronagan anznavorutyan kyanki aghpyur astvats e ayn derits e na zorutyun yev luis stanum kyanki mech khajutyan paderazmelo Տեր իմ կյանքս եւ լույսը ես ումից վախենամ Տեր իմ կյանքի ապավենն է ես ումից թողամ եւ Պողոս Արաքյալ ավելի կդրուկ իմաստով է արդայտում այս խոսքը եթե Աստված մեզ հետ է ով կարող է մեզ հագարակ կանել կրոնական ազդավորությունն այսպես իր հույսը Աստծո վրա դրած քաջաբար ընդանում է կյանքի ամեն պայմաններում սա Գարեգին arczepiskopos Hovsepianc-ն է հիմա նայենք մազգեն վեհապարը ինքը ինչպես է պատկերացնում հոգևորականի իսկական լինելը ես չեմ հավատում որ ինչքան էլ ուսյալ լինի տվյալ հոգևորականը ինչքան էլ լավ տեսակատար ու ճարախոս եթե նա ծայր աշչան փողասեր է նա ազնիվ մարդ չէ եւ կեղծ նրա եւ հավատքը եւ ազգասիրությունը եւ հայրենասիրությունը փողը շատ ծիրված է մեծից եւ փոքրից կրոնականներից եւ աշխարականներից աղքատից ու հարուստից վանականից եւ եկեղեցականից ամեն ինչ փողի հպատակ է այս անդադրում ծարավը դեպի ոսկին Հոգիները տանում է դեպի ամեն փորձություն, բթացնում է, ըմբռնում է, կուրացնում է գիտակցությունը, բաղդորում է միտքը, շեղում է կամքը, չի ճանաչում բարեկամ, չի սիրում ազգական, չի վախենում Աստծուց եւ չի ամաչում մարդկանցից։ Ինչ սկանչելի դիպուկ խոսքը եւ ինքը, ինչպես ասում են, հետևեց այս խոսքին հագարակ իմաստով, երբեք փողասեր դրամասեր չեղավ, այլ քիչ առաջ ինչպես դու ասացիր, իր բարձունքից խոնարհ